Արցախում սեպտեմբերյան մարտական գործողություններից մոտ 5 ամիս անց, փետրվարի 14-ին է առաջին շահառուն ստացել փոխհատուցումը։ 5 ամիս ձգձգման պատճառը ապացուցող փաստաթղթավորումներ, քանի որ գոյություն չուներ արդեն Արցախի պաշտպանության բանակը։ Հիմնադրամում տրամադրություն է փոխվել, քանի որ 5 ամիս այսօրվան էին սպասում, որ հերթական զանգողին արդեն կարողանան հստակ ժամկետ ասել, իսկ զանգողները շատ էին։ Իրականում մարդիկ չգիտեին ում դիմել։ Զինծառայողների ապահովագրության ազգային հիմնադրամի տնօրեն Կարինե Սարգսյանը վստահեցնում է, հիմնադրամը տվյալները ստանալուն պես 5 օրվա ընթացքում կազմակերպում է փոխհատուցումը և սկսվում է 20 տարվա հետհաշվարկը։ Պարզապես սեպտեմբերի 19-ին հաջորդած իրադարձությունների հետևանքով այլևս չկային այն զորամասերն ու նրանց հրամանատարական կազմերը, որ պիտի տեղեկանք տրամադրեին զինծառայողի մահվան հանգամանքների տեղի ու ժամի մասին։ Պաշտպանության նախարարության հետ համատեղ կարողացել են կարգավորել հարցը։ Նախ և առաջ քննչական կոմիտեն փաստաթուղթ է տրամադրել զոհերի և այդ հիմքի վրա գլխավոր շտաբը ցուցակ է կազմել պաշտպանության նախարարի հրամանով և տրամադրել է մեզ։ Ըստ այդ տվյալների զոհվել է 181 զինծառայող, անհետ կորած է համարվում 11-ը, մոտ 10 օրում արդեն 12 շահառու ստացել է փոխհատուցումը։ Մոտ 53 շահառուի գործերը ընթացքի մեջ են, որպեսզի վճարումները իրականացվեն։ Հիմա այդ շահառուների համար բանկերում հաշիվներ են բացվում, մյուսների փաստաթղթերն էլ ինչքան արագ լինեն իրեն ձեռքի տակ, այնքան արագ էլ կփոխանցեն գումարը, հաշմանդամության հաստատված կարգով էլ երկու դիմում ունեն։ Բայց մենք չգիտենք, ինչքան դեպքեր կլինեն։ Կարծում են 1-1.5 ամսվա ընթացքում բոլոր վճարները իրականացված կլինեն։ Նաև բոլոր շահառուների հատուցման ամսավճարն ու լրացուցիչ վճարն է բարձրացվում 26%-ով։ Այս որոշումը կայացնելուց առաջ հիմնադրամի խորհուրդը 5-6 ամիս քննարկումներ է անցկացրել, դիտարկել բոլոր հնարավոր սցենարները, և չնայած հունվարի 18-ին է որոշումը կայացվել, բայց գումարային հավելավճարը շահառուներին կտրամադրվի 2024-ի հունվարի հաշվարկով։ Եթե մարդը ստանում է 200 000 դրամ անսական վճար, ապա 200 000 դրամը 26%-ով կբարձրանա և կդառնա 252 000 դրամ։ Եվ քանի որ հունվար փետրվար ամիսների գումարներն արդեն փոխանցել են նախկին սահմանաչափով, մարտի 1-ին շահառուները կստանան հունվար փետրվարի համար նախատեսված 26% ավելացումը, իսկ մարտի 10-ին այդ ամսվա արդեն բարձրացված գումարը, ու այդպես բոլոր հաջորդ ամիսների 10-ին։ Համացանցում շրջանառվող լուրերին, թե այդ բարձրացումը կազդի տարիների քանակի վրա, հիմնադրամի տնօրենը հերքում է։ Վճարվող տարիների քանակը, ինչպես նախկինում եղել է, եւ ֆիքսված է օրենքով, 20 տարի է նորից, այսինքն ոչինչ չի փոխվում, ուղղակի ավելանում է իրենց վճարվող ամսական գումարները։ Հիմնադրամը նաև աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության հետ նոր օրենսդրական նախաձեռնություն է շրջանառում։ Եթե երբևէ եղել են զինապահի առաջին կամ երկրորդ կարգի հաշմանդամություն ունեցողներ, զինծառայողներ, ապա զինապահը կշարունակի վճարել իրենց հատուցվելիք գումարը առանց որևէ փոփոխության։ Այսինքն երկրորդից երրորդ կարգ փոխվելու դեպքում շահառուները կշարունակեն նույն չափով ստանալ գումար, ինչն այս պահին գործող օրենքով չի նախատեսվում։ Հետադարձ ուժի ունենալու այս պահին երկրորդից երրորդ խումբ անցած զին հաշմանդամների թիվը 230 է, հատկապես նրանք են սպասում օրենսդրական այս փոփոխությանը։ Զինապահն այսօր ընդհանուր, զոհված, անհետ կորած, զին հաշմանդամ աջակցում է 5219 զինծառայողի և նրանց ընտանիքների, որոնց տրամադրվել է միանվագ 5 և 10 միլիոն դրամ, այնուհետև ամսական 100 000-ից 300 000 դրամ, ըստ սպայական կոչման։ 2008 թվականից մինչև 2020 թվականի սեպտեմբերի պատերազմը շահառուները 417-ն էին։ Իրնամ Կրչյան, Մհեր Կիրակոսյան, Լուրեր։